Ում շահից է գործում Փաշինյանը, փաստացի փչացնելով հարաբերությունը Ռուսաստանի հետ, արդյոք ժողովրդի։ Էդ ի՞նչ ա, պարզ չի, էսքան հողերն ու բաները տվեց, էդ ում հաշվին պետք ա լիներ։ Ժողովրդի հաշվին, մեր երկրի հաշվին։ Մեղք են էս ժողովուրդ ուղղակի, շատ մեղք են։ Մարդկանց կործանեցին, իսկ հիմա հիշի էս խոսքս, եթե չես կարճատելու։ Հիշի էս խոսքս, որ ամբողջ կյանքում ինչքան ունեցել են, էլ այլևս չեն ունենալու։ Եվ գնում են այդ հայերը կործանման, գնում են, վերանալու ա, դառնալու են եզդիների նման, դառնալու են լեզգիների նման, թալիշների նման, երկիր չեն ունենալու։ Այդ ես չեմ լինելու, ես 73 տարեկան կին եմ, բայց ես հասկանում եմ, որ այս երկիրը գնում ա կործանման, հային էլ իրա հետ ա գնում։ Всё, վերջացավ։ Հայ ազգը պետք ա վերանա, քանի որ էս ա դրույթը դրանց։ Սրանք մենակ էդ են մտածում, որ վերացնեն, իրանք հարստանան։ Դա ճիշտ չի։ Դա ճիշտ չի։ Ժողովուրդն էլ չի հասկանում։ Ընտրում ա այն մարդը, որի տղան ա պետական աշխատող, որի աղջիկն ա, որը ստանում ա 1 միլիոն դրամ, բայց չեն մտածում, որ մեկինն էլ աշխատում ա առավոտից իրիկուն, ընդամենը ստանում ա 2000 դրամ։ Այդ 2000 դրամով այդ մարդը ոնց պահի իր ընտանիքը, երբ վարձով ա ապրում։ Ինչի՞ մասին է խոսում։ Էս երկիրը միայն ծառայում ա 10%-ի համար։ Ալիև, Էրդողան, Անգլիա։ Ու դա մեզ ի՞նչ կտա։ Վատ տարածում։ Ճիշտ ուղի չի։ Սխալ քայլ ա։ Դու պիտի ուժը դու քեզ վրա վերցնես։ Դու ուժեղանաս։ Ոչ թե բյուջե ուտեք, սև սպիտակ անեք, ժողովուրդ համախմբի, որ պատերազմը հաղթես։ Դրական ոչինչ չկա ռուսների հետ հարաբերությունները վատացնելու։ Ինչպես ասացի, բոլորի հետ պետք է հարաբերությունները լավացնել։ Ում հետ էլ հարաբերությունները վատացրեցիր, դա վնասակար է լինելու։ Եթե ոչ իշխանությունների համար, գոնե ժողովրդի համար։ Ցանկացած վատ հարաբերություն անդրադարձ ունենալու ժողովրդի հետ։ Ընդհանրապես ոչ մեկի հետ չարժե փոխհարաբերություններ փչացնել։ Ոչ մեկի հետ։ Պետք է վարել այնպիսի քաղաքականություն, որը ձեռնտու լինի երկուստեք, եւ դիմացինին, եւ քեզ։ Որտեւ քաղաքականությունը ինչ որտեղ նման է բիզնեսի։ Եթե մարդիկ բիզնես են դնում, համագործակցում են, ու այնպես չեն անում, որ միշտ դեպի իրենց օգուտը լինի, այլ նաև մյուս կողմը պիտի օգուտ լինի, որ համագործակցություն ստացվի։ Այդպես է պետական հարաբերություններում։ Շատ վատ։ 99% չեմ ասում, 199% վատ։ Ինչի՞։ Ամեն ոլորտում, ամեն բնագավառում այդ նույն ձևի շարունակվել։ Եթե սա մնաց, այս ոչնչությունը, մենք շատ ենք տուժվելու։ 5 տարի եթե մնաց, 5 տարվա մեջ այս էս մի բուռ է տեղավորել։ Տավուշից ծախեց, Էմինից ծախեց, Սյունիքից ծախեց, ի՞նչ ա դռան, վերջ դռան տա։ Ոչ, լավ բան չի տամ։ Լավ բան չկա դրա մեջ։ Ռուսի հետ հարաբերությունը պետք է միշտ էլ պահեք։ Որովհետև մենք ահագին հայ ունենք Ռուսաստանում ապրող։ Տանի իսաղին հետ տան։ Դե որտեղ նույնիսկ ասեցերները։ Սովի կմատնի մեզ, ուրիշ ոչ մի բանի։ Չէ, ես Ռուսաստանի չեմ պահանում։ Ռուսաստանը եթե ուզենա կկանգնեցներ պատերազմը, չէր թողա։ Այն ժամանակ եղել է Սովետական Միություն, ժողովուրդը խախանդ ապրել են։ Ասեք 100 ռուբլի փող ա ստացել բանվորը, կարացա մի ծովափ, մի ուրիշ քաղաք, մի տեղ, վերջ չհանգստանա իր համար։ Հիմա այս երկրում, ասեք, ոչ, դա անհնարին բան է։ Մենք պարտավոր ենք այդ մարդկանց հետ բարեկամություն անենք։ Բարեկամություն, իսկական բարեկամ։ Ոչ թե ձևական բարեկամ։